Դրանք համույթի մենակատարներին մեր ներկայացրեցին ներկայացրեցինք եւ հիմա կարծում եմ ճիշտ ժամանակն է ներկայացնելու Եվրոպա համույթի ղեկավարվեստական ղեկավարին Գրիշ Բադալյանին։ Նախ եւ առաջ էլի բազմիցս անգամ էլի հանդես ենք եկել ձեր հաղորդաշարով, շատ ուրախ ենք նորից։ Այո, շնորհակալություն։ Մեր խումբը ճանաչված խումբը արդեն 6 տարեկան, ասենց ասած։ Ճիշտ է, փոփոխություններ եղել, հա, մեր խմբի մեջ, բայց որակական դեպի լավն է, էլի, այսինքն էլի, ամեն ինչ է եղել, նորմալ երաժիշտներ են էլի ընդգրկվել խմբի մեջ, փարքասու ամեն ինչ նորմալ է, էլի։ Դա նաև այսօր ապացուցվեց ձեր ելույթներով, ձեր էլի ապացուցելու ենք։ Խնդիր չկա, մենք ուրախ կլինենք, որ հանդես գանք ձեր հաղորդաշարով։ Մեր մի քիչ խոսանք մեր երկիշների մասին, մեր երկիշներից ասեմ, ես ներկայացնեմ մեր Մանչին, բավականին տաղանդա, շատ երիտասարդ երկիչ է, ճանաչված, այս վերջերս էլ արդեն հանդես եկավ իր նոր տեսահոլովակով, քիչ ենք, բայց մեզ հայ են ասում։ Այդ երգով։ Այդ երգով։ Երգի հեղինակը ի դեպ ո՞վ է։ Երգի հեղինակը Դավիթ Գասպարյանն է։ Երիտասարդ երգահան, տաղանդավոր։ Մեր ժողովրդին ուղղակի ասեմ, որ նա արդեն մի քանի երգեր է ստեղծել, որոնք արդեն դարձել են սիրված երգեր։ Եվ ճանաչված։ Դրանցից մեկը ես մշեցի ու զավակեմ երգը, որը կատարել է Դավիթ Զաքարյանը, եւ այլն, շատ երգեր կան։ Նա անպայման շատ մոտ ապագայում կլինի մեր հաղորդման հյուրը։ Շարունակեք, Գրիշ ջան, խոսքը։ Մանչին ներկայացեցի, իսկ Մանչը հիմա կներկայացնի, քիչ ենք, բայց մեզ հայ են ասում երգը։ Ինքը սիրով կլսենք։ Այո։ Եվ այսպես Դավիթ Գասպարյան, քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, երգում է Մանուկ Աղազարյանը կամ Մանչը։ Մանչը։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ուղիշ ենք, եվ որ այստեղը բարձրիկ Սևանում երկինքն իր ճիշտ պատ չեն ունի։ Պարզապես Դավիթն այստեղ է, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ և թռչուն գալից, ուսուցման համար և աշակերտ, գեղեցկին, բարում, վսեմին, լավին, մեր քիչ ենք, սակայն հայ են ասում։ Ամեն հայի սրտում է մասի սմուշտ ու մանա, չենք մոռանա մենք երբեք լինել իր Հայաստանը։ Ամեն հայի սրտում է մասի սմուշտ ու մանա, չենք մոռանա մենք երբեք լինել իր Հայաստանը։ Մեր պապերի մողնանուշ մեզ է սպասում կարոտած, պիտի գնանք շնացնենք թող օգնի մեզ Աստված, մեզ հայ են ասում, ունենք վանքոտ աջարվազում, ամեն հայ է այս աշխարում, ծովի ծով Հայաստանում։ Իչենք, բայց մեզ հայ են ասում, ունենք վանքոտ աջարվազում, ամեն հայ է այս աշխարում, ծովի ծով Հայաստանում։
Սիրով ուզում եմ ներկայացնել իմ ընկերոջը Արսենին, որը Հայաստան է եկել Ղրիմի Հանրապետությունից եւ հանդիսանում է Ղրիմի վաստակավոր արտիստ, Ղրիմի Հանրապետության վաստակավոր արտիստ, այո։ 3 տարի առաջ մենք հյուրախաղերով գտնվում էինք Ղրիմի Հանրապետությունում եւ այնտեղ ծանոթացանք Արսենիս հետ, ընկերացանք, մեծատառով մարդ, եւ մեկ ամիս առաջ խմբով պայմանավորվեցինք, ցանկություն առաջացավ, որ հրավիրենք Արսենին մեր հետ աշխատելու, եւ Արսենը չմերժեց մեզ հաստորեն։ Իդեպ նաեւ, ուրեմ Գրիգ ջան, պետք է նշենք, որ Արսեն Ասմանովը ազգությամբ չեչեն է, մեր լավ բարեկամը։ Այո, Արսեն Ասմանովը մեր լավ բարեկամն է եւ ազգությամբ չեչեն է, շատ մտերիմ բարեկամ հայերին։ Իսկ մնացածը արդեն Արսենը կասի, հաստատվում է Արսենի վրա։ Пользуясь случаем, конечно, хочу поблагодарить вашу замечательную программу, передачу, и, конечно же, сегодняшний день, который вы посвятили нашей программе и познакомили в первую очередь зрителей, людей, всех слушателей с музыкой разного плана. Конечно же, хочу отдельную благодарность проявить, конечно же, администрации замечательного заведения «Европа», которая душевно принимает гостей, друзей. Ну и, конечно же, хотел бы сразу, пользуясь случаем, поблагодарить коллектив, весь коллектив, оркестр нашего ресторана «Европа». Хвалить можно каждого. И каждый специалист своего дела, каждый мастер. И в первую очередь им большая благодарность. Для меня большая честь присутствовать в Армении и, конечно же, в гостеприимной Армении, в красивой. Я не первый раз, но в этот раз я долго. И, конечно же, благодаря друзьям, хорошему, теплому отношению и теплу друзей, рад этой замечательной встрече и быть полезным творчеству, как бы заполнить ту ячейку, которая, ну, дозволена мне своим репертуаром и возможностью такой. Вот. Отдельная благодарность, конечно же, Грише, который в такой момент позвал, когда это нужно было. И именно в этот момент я нашел возможность приехать. Ну, а в общем, конечно же, замечательный коллектив, замечательные солисты, что Манч, что Коло, что весь оркестр, все солисты, все... Приятно работать, и нет никаких даже, ну, одно удовольствие, можно сказать. Спасибо огромное. Арсен ջան, ես մեր ժողովրդին ասեմ, որ դու նաև դիլապետում ես մեր լեզվին, հայերենին, հասկանում ես, նաև խոսում ես, այնպես որ ես իմ հարցերը կտամ հայերեն. Դու ունես մեծ երկացանք, բազմաոչ երկացանք, ուրեմն կատարում ես տարբեր ոչի երգեր, ուսիրով կատարում ես նաև կովկասյան շանսոն, մի ոչ, որի հիմնադիրը մեր ազգակիցն է, Բոկան Բալիզդավչյանը, եւ նրանից հետո իհարկե լավ ունենք, լավ կատարողներ, երգիչներ, թե մեր, թե հայեր, թե ուրեմն կովկասյան ազգերի ներկայացուցիչներ, որ այդ ոճով ստեղծագործում են, այդ ոճով երգում են, եւ այդ ասեմ, որ դրանցից լավագույններից մեկը Շախունց եղբայրներն են,
դու նրանց երկացանկից շատ երկեր ես կատարում, ես պետք է խնդրեմ, որ հիմա մի որևէ երկ շախուստներից։ Ну, сегодня я хотел бы представить, ну, пользуясь случаями, конечно же, чтобы разнообразить программу нашу замечательную, и хотел бы представить песню Саши и Арсена Шахунса «Мама». Ну, такой же жизнерадостный немножечко музыкальный подарок для всех матерей, адресован, пользуясь случаем, для всех матерей. Мэнк Сирал Калесенк. И вайспес «Мама» Еркуме Арсен Асманове. Արտուրջան, շարունակեմ ներկայացնել մեր մենակատարներին, մեր մենակատարներից են Նոր, Կորյունը, Կորյուն Կարապետյանը, որին ճանաչում են շոու բիզնեսում, Կոլո մականունով, ինձ ասեմ, շատ տաղանդավոր, այո, այսօր ունի երկրպագունների մեծ բանակ, շատ մեծ բանակ ունի, տաղանդավոր երկիչ է, եւ նաեւ ասեմ, որ այսօր ինքը նորից հանդես եկա մի նոր երգով, որի հեղինակն է Դավիթ Գասպարյանը նորից տաղանդավոր երգան երիտասարդ տաղանդավոր երգը կոչվում է Ախ Էլո Ախ Էլո երգն է հա եւ սիրով հիմա կներկայացնենք հանդիսատեսին գեղեցիկ երգը եւ այսպես Դավիթ Գասպարյան Ախ Էլո երգում է Կոլոն Sucha
ворду наче. Ну само ти се селем ке. Јега се сирумен ке. Ну само ти се селем ке. Јега се Հարգելի գրիչ, մեր հաղորդումը մոտենում է ավարտին։ Ես շնորհակալություն եմ այդում բոլոր երաժիշտներին, բոլոր մենակատարներին, շնորհակալություն եմ այդում քեզ, որովհետև այս մի քանի օր քրտնաջան աշխատանք ուրեմն կատարեցիք, շատ չարչարվեցիք, որովհետև ճիշտ է, մեկ հաղորդման ընթացքում ներկայացվում են երգերը, երաժշտական համարները, բայց այդ ամենը պատրաստվում է մեծ աշխատանքի շնորհիվ, տարբեր ուրեմն շատ ժամեր են ծախսվում այդ ամենի վրա, դա գիտեն այն մարդիկ, ովքեր այս աշխարհից են, ովքեր շփվել են, գիտեն։ Մի խոսքով, շնորհակալություն լավ աշխատանքի համար, ես համոզված եմ, որ շատ շատերին դուր եկան ձեր համարները, ձեր համույթը, և իհարկե սա մեր երկրորդ հանդիպումն էր, ինչպես դու արդեն ասացիր, բայց իհարկե առջևում էլի կլինեմ, որովհետև երկացանկը այնքան մեծ էր, որ մենք այսօր չենք իմանում ինչ ներկայացնենք, մի կերպ տեղավորվեցինք այդ 50 րոպեի մեջ։ Ժամանակի մեջ։ Գրիշ ջան, իսկ այս գեղեցիկ ծաղկային կոմպոզիցիան ուզում եմ սիրով հանձնել քեզ մեր հաղորդաշարի աջակից, Աճարյան 30 հարյուրում գտնվող Թերեզա ծաղկի սրահի կողմից, դու էլ կուերտին կհանձնես կնոջդ։ Շնորհակալություն։ Հարգելի Արթուր, մենք
մեր համույթով շնորհակալ ենք հերկու հերոստա ընկերությանը եւ մանավանդ սիրված եկեր հաղորդաշարին եւ սիրով մեր ժողովրդին հրավիրում եմ ամեն օր 7-ից հետո ում գտրելու Եվրոպա համույթի կատարումները եւ ճաշակելու մեր համով հոտով խոհանոցից Գրիգյան Եվս մեկ անգամ ասեմ իմ շնորհակալական խոսքը, իսկ մեր այսօրվա հաղորդումը ավարտենք մի երաժշտական ուրախ համարով, որը կկատարի այս ուրեմն խմբի ստեղծման օրվանից համույթի, ուրեմն ձեր համույթի հիմնադիր անդամներից մեկը, մեր հանրապետության լավագույն երաժիշտներից մեկը, Գագիկ Ստեփանյանը։ Դրանով էլ կավարտենք մեր այսօրվա հաղորդումը։